Ուրեմն պետք է որ դու հանցագործը դուք եք որքանները Հանցագործը ով իրա ունի տղային ասի հանցագործա Ես եմ դրոշը կարել տղային ձեռը Ես եմ ոչ մեկն էլ իրա ժողովուրդը դրա կարիքն դատաստան չի Իմ կարիքն էլ ունի ժողովուրդը Հանցագործա տղած հլը դրանն այ Քլը շորը քանդենամ դու հանցագործես հլը գրես սովորական շորը թաքար դնամ դու հանցագործես Էլ ախոտ հացը մի օր քիչ անի հանցագործես ընի Լավ հերիկա կհանգստացի Հանցագործա դեսը Հանցագործա բռնում Ասում են մի բան օրենք ես խախտում եթե պայուսակս վերցնեմ օրենք ես խախտում Այդ իրանք օրենք չի խախտում ոչ թե դեր չի բան Ահա Ո՞նց ասա։ Ես քեզ եմ ասել օրենք ես խախտում։ Ասա որ մենք գրասը Յակոբը։ Անձ հաստատող նկարս քեզ էլի չի։ Հովանեսի մայրն է, մետի քեզ էլի չի։ Ինչ անում այդ ճանաչումը պետք է ճանաչի։